Ազատության եթերում լրատվության ժամը է, բարի երեկո։ Վաղը ժամը 11-ին ազգային ժողովը արտահերթ նիստ է հրավիրելու քննարկելու Մանվել Գրիգորյանի հարցը, կառավարությունն այսօր բավարարեց դատախազության միջնորդությունը, խորհրդարան պետք է բերվի նաև ինքը Գրիգորյանը։ Իրավապահները հայտարարում են, որ գեներալին մեղսագրվող հանցանքի բավարար ապացույցներ կան, որպեսզի նրա նկատմամբ քրեական գործ հարուցվի եւ նա կալանավորվի։ Մանվել Գրիգորյանը խորհրդարանում ներկայացնում է թվով ամենաշատ պատգամավորներ ունեցող հանրապետական խմբակցությունը։ Ազգային ժողովը արտահերթ նիստում քվեարկությամբ է որոշելու պատգամավորին անձեռնմխելիությունից զրկելու հարցը։ Առանց որևէ մեկի անմեղության կանխավարկածը խախտելու ուզում եմ արձանագրել, որ մենք գործ ունենք թերևս երրորդ հանրապետության պատմության ամենամեծամասշտաբ կոռուպցիոն բացահայտման հետ եւ սա առանձնանում է նրանով, որ բացահայտումները բառից բուն իմաստով ցնցող են, շոկային են հայ հանրության համար։ Հայ հանրությունը չի տեսնում որևէ խոչընդոտ, որպեսզի այս գործի բոլոր մասնակիցները բացահայտվեն եւ պատասխանատվության կանչվեն, անկախ նրանց կոչումներից, կարգավիճակներից եւ այլ հարակից հանգամանքներից։ Այս գործը պետք է բացահայտվի մինչև վերջ եւ ինչպես մյուս բոլոր դեպքերում որևէ արգելակներ եւ խոչընդոտներ չկան եւ չեն կարող լինել։ Եվ ուզում եմ եւս մեկ անգամ արձանագրել, որ կոռուպցիայի հետ որևէ կոմպրոմիս չի լինելու։ Մենք հայտարարել ենք, որ Հայաստանի Հանրապետությունից կոռուպցիան արմատախիլ է արվելու եւ որևէ մեկը չկասկածի, որ մենք այս նպատակին հասնելու ենք ամենավճռական եւ ամենաարդյունավետ քայլերով։ Հիմա արդեն կարող ենք հստակ արձանագրել, արդեն փաստացի արձանագրել, որ երկար տարիներ մեր արած են պնդումները, որ երկիրը սիստեմատիկ կերպով թալանվել է, այդ պնդումները հիմնավորվում են եւ այս թալանի բոլոր մասնակիցները պետք է բացահայտվեն եւ պատասխանատվության կանչվեն։ Օգտվելով առիթից ուզում եմ եւս մի դիտարկում անել։ Երբեմն այնպիսի տպավորություն եմ ստանում, թե մեր իրավապահ համակարգի որոշ կառույցներ այսպես դադարի վիճակում են, նրանք ուզում են հասկանալ, այսինքն ոմանց թվում է, թե այս հայտարարությունները կարող է շարքային հայտարարություններ են եւ այսպես ասած ժամանակը կանցնի եւ բոլորը կմոռանան, թե ինչի համար էին հավաքվել։ Ես չգիտեմ բոլորը կմոռանան, թե չեմ մոռանա, բայց ես ինքս չեմ մոռանա դրա մասին եւ ես հույս ունեմ, որ իրավապահ համակարգը լրջորեն կմտածի կոռուպցիայի դեմ պայքարի իր արդյունավետությունը բարձրացնելու մասին եւ մենք ստիպված չենք լինի այս թեմային մի քանի անգամ անդրադառնալ։ Մենք հաջորդ անգամ այս թեմային կանդրադառնանք առաջիկայում հրավիրվելիք խորհրդակցության ընթացքում եւ այսպիսի ֆորմատով դա կլինի մեր վերջին խոսակցությունը, որից հետո մենք բոլորս պիտի ակնկալենք կոնկրետ արդյունքներ։ Հայաստանի իրավապահ համակարգի առաջ որևէ քրեական գործի, որևէ գործի քննության ճանապարհին չկա որևէ խոչընդոտ։ Ով կհանդիպի այդ ճանապարհին, բացարձակապես էական չէ։ Ինչ կարգավիճակ կունենա, ինչ կոչում կունենա։ Բոլոր մարդիկ հավասար են օրենքի առաջ։ Ազգային անվտանգության ծառայության տեսանյութը ցնցող ազդեցություն է ունեցել հանրության կոշտ քննադատության ամենախիստ պատժի կոչերի ֆոնին Մանվել Գրիգորյանի խմբակցությունը հանրապետականը հարցն առայժմ ավելի շատ իրավական դաշտում է տեսնում։ Հարգելով անմեղության կանխավարկածը հայտարարում ենք, որ եթե օրենքով սահմանված կարգով հաստատվի այն մեղադրանքը, որն առաջադրվել է Մանվել Գրիգորյանին, անկախ նրա վաստակից նա պետք է պատասխան տա օրենքի առաջ, դրա ողջ խստությամբ ասված է Սերժ Սարգսյանի գլխավորած կուսակցության հայտարարությունում։ Եթե օրենքով սահմանված կարգով հաստատվի այն մեղադրանքը, որ առաջադրվել է Մանվել Գրիգորյանին,
անկախ նրա վաստակից նա պետք է պատասխան տա օրենքի առաջ։ Դրա ողջ խստությամբ ասված է Հանրապետական կուսակցության հայտարարության մեջ։ Նախկին նախագահ Սերժ Սարգսյանի ղեկավարած քաղաքական ուժն այսօր տարածած հաղորդագրության մեջ անդրադառնալով ազգային անվտանգության ծառայության տարածած աղմկահարույց տեսանյութին, որտեղ ըստ ԱԱԾ-ի պատկերված են Մանվել Գրիգորյանին պատկանող առանձնատանը հայտնաբերված զինծառայողների համար նախատեսված սննդամթերքն ու ապրիլյան պատերազմի մասնակիցների համար նախատեսված օգնությունը, ընդգծում է։ Խորը ցավով եւ զայրույթով են ծանոթացել այդ տեսանյութին։ Ապշած եւ վրդովված ենք, որ մեր իրականության մեջ նման բան առհասարակ հնարավոր է, որևէ մեկի կողմից առավել եւս Արցախի ազատամարտին ակտիվորեն մասնակցած գեներալի։ Սա անընդունելի ու զազրելի է, ասված է հայտարարության մեջ։ Ազատության հետ զրույցում Հանրապետական կուսակցության փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը նույնպես շեշտեց վրդովմունք եւ ափսոսանք է ապրել այդ կադրերից։ Բնականաբար, այն ինչ որ հրապարակվեց, մի բառով ասել է շատ դժվար է։ Վրդովմունք, հիասթափություն, եթե պարզվի, որ այդ ամենը իրականությանը համապատասխանում է, կարծում եմ դրան արդարացում չկա։ Ես նույնիսկ պետբյուջեից մի լումա գողանալուն եմ համարել դավաճանություն։ Էլ չեմ ասում բանակից։ Եթե հորս տղենել նման բան աներ, իմ համար դա դատապարտելի է։ Խաչիկյան Վազգենն իմ քավորն է եղել ու կա։ Բայց երբ որ պարզվեց, որ դատարանի վճռով որ ինքը մեղավոր է, ես նշել եմ, ինքը իմ ընկերն է, ես իմ հետ իր մարդկային հարաբերությունը կպահպանեմ, որ պահպանում եմ, բայց օրենքով սահմանված կարգով ով բյուջեից մի կոպեկ գողացել է, նա պետքա իր պատիժը կրի։ Նշենք, որ կառավարությունն այսօր որոշում կայացրեց վաղն առավոտյան խորհրդարանի արտահերթ նիստում քննարկել Հանրապետական խմբակցության падգամավոր Մանվել Գրիգորյանին անձեռնմխելիությունից զրկելու հարցը։ Դեռևս պարզ չէ արդյոք հանրապետականները կողմ կքվեարկեն գեներալին անձեռնմխելիությունից զրկելու եւ կալանավորելու գլխավոր դատախազի միջնորդությանը։ Ամեն դեպքում ազգային ժողովի փոխնախագահ Հանրապետական կուսակցության падգամավոր Արփինե Հովհաննիսյանն ասաց, որ ինքը կողմ կքվեարկի եւ դա նվազագույնն է, որ կարող է անել։ Պատրաստ եք կողմ քվեարկել։ Ես կողմ եմ քվեարկելու անձեռնմխելիությունից զրկելուն, որովհետեւ կարծում եմ, որ սա այն դեպքն է։ Գիտեք, չկա երկրորդ կարծիք եւ այս առումով կարծում եմ, որ ես անում եմ այն նվազագույնը, որը պետք է անել, որպեսզի բոլոր հարցերի պատասխանները տրվեն եւ հանրությունը ստանա իրեն հուզող հարցերի պատասխանները։ Իդեպ խորհրդարանում այսօր քաղաքական ուժերի ներկայացուցիչները նշում էին, թե շոկ են ապրել ազգային անվտանգության ծառայության 3 հրապարակած կադրերից։ Ավելին, Դաշնակցություն խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանը մեզ այդ զրույցում անգամ հուզվեց, չկարողանալով թաքցնել արցունքները, երբ խոսում էր ապրիլյան պատերազմի ժամանակ զինվորներին ուղարկված դպրոցականների նամակների մասին, որոնք այդպես էլ տեղ չեն հասել եւ հայտնվել են գեներալին պատկանող պահեստում։ Ցավը նաև այն է, երբ որ մենք այդ օրերին գտնվում էինք առաջի գծում եւ մենք ունեցանք առիթ այստեղ քննարկելու ապրիլյան պատերազմի հետքերը եւ նրա հետևանքները, մենք այստեղ ներկայացրեցինք այն պահածոյի բանկաները, տուփերը, որոնք որ մեզ փոխանցել էին հենց այդ զինվորները, որ ուտելի չէր ուղակի դա։ Այսինքն փաստորեն մեր զինվորներն այդ օրերը ստացել են պահածոյի այնպիսի տեսակներ, որոնք ոչ միայն հնացած, այլ ուտելի չէր, իրենց պարզ խոսքով ասում էր, գցում ենք շանդեմը, շունը չի ուտում։ Ես առաջի գծից բերված բաներն եմ ասում այդ օրերին, որ կոշիկներ եւ այլ կապի միջոցներ, այդ վիճակների մասին խոսակցություն այստեղ եղել է, եւ հիմա երբ որ հետ ես գնում պարզում է, որ ասենք այսքան ապրանք կար, որոնք հասցեավորված էին սահմանում ծառայող զինվորներին, ուղղակի ապշում ես մարդ, ուղեղի մեջ չի պատմում։ Ինչու էր այդ քայլին գնացել, ինչու էր դրանք այդ ամենը անբարել իր մոտ։ Ես չեմ ուզում բարեխոսություններ դառնալ իմ ասածը, իսկապես շատ մեծ ցավ եմ ապրում։ Առաջերտին նրանք պետք է պատասխան տան այդ երեխաներին, այդ նամակները, որ պահել են, ինչու են պահել այդ նամակները, ինչ պիտի պատասխանեն, չգիտեմ։ Կարծում եք այդ նամակները պետք է ուղարկվեն, հավաքվեն եւ ուղարկվեն թեկուզ ուշացումով։ Իհարկե։ Հուզված եք դուք, պարոն Ռուստամյան, իսկապես այդքան ձեր վրա ծանր ազդեցություն են թողել այդ նամակները հատկապես։ Երևույթ է։ Դեռ 3 մինչև սկանդալային տեսանյութի հրապարակումը Էդուարդ Շարմազանովն ասում էր, թե Մանվել Գրիգորյանին առաջադրված մեղադրանքը շինծու է։
62-ամյա Մանվել Գրիգորյանը 2 անգամ պատգամավոր է դարձել Սերժ Սարգսյանի նախագահության օրոք նրա ղեկավարած հանրապետական կուսակցության ցուցակով։ Գեներալ Գրիգորյանը համարվում է Սարգսյանի մերձավոր թիմակիցներից մեկը, մեծ աղմուկ էր բարձրացրել նրա ելույթը հանրապետական կուսակցության ժողովին, երբ որոշվում էր Գագիկ Ծառուկյանին հեռացնել քաղաքականությունից։ Երկրում անկախության տերերն ենք, արմատները։ Ով ուզում է երկրի անկախությունը փորձի վնասի, միանշանակ բոլնի պիտի պատասխանատվություն կրի։ Քաղաքական դաշտներ մարդկանց տալիս են գաղափարի մարդ, չեն տալի ով ինչ ուզեն անի, միլիարդատեր դառնան ու ասեն, էսի չէ, սենց չի նես, ոսոր իրանց պապերը Մանթաշովի թորներն են ելել։ Մենք միանշանակ ձեր կողին ենք կանգնելու, համ չակ ուժնա ձեր ձերը, համ մեխ համնալը։ Ոնց ուզում եք օգտագործել։ Շնորհակալություն։ Մեր թղթակիցն այսօր այցելել է Մանվել Գրիգորյանի ղեկավարած Երկրապահ կամավորականների միություն։ Գրասենյակը տեղակայված է Էջմիածնում, հենց այստեղից ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները տարան գեներալին։ Ոչ մի բան ես չեմ կարող ասել։ Ոչ մի բան չեմ կարող ասել, քանի որ ես ծանր եմ տանում այդ ամբողջը։ Ինչու եք ծանր տանում։ Չեք սպասում։ Չենք սպասում։ Ու միջև ես չեմ կարողանում հավատալ։ Իմ ուղեղում չի տեղավորվում դա։ Այդ որ ինչ տեսա ես, ինչ լսեցի դա։ Հատկապես ինչը ձեզ ավելի զայրացրել։ Սնունդի մոմենտը։ Զինվորի բաժնի։ Այո։ Բոլորն էլ հիմա ասում են, երբ որ ես եմ դնում, դանակավորները շատանում են։ Դա բաստո խոսակցություն է։ Դա միջև ամեն ինչ չափած ոչ մի բան խոսալը անիմաստ է։ Կարող է դա ժամկետա սնունդա, հազար մի բան կա։ Ես չեմ կարող, ուղղակի ես չեմ կարող նոր պատկերացնել դա ինչա ոնց է։ Միջև դա բանը չորոշվի։ Բարձր չէ։ Դուք որպես գեներալի ճանաչող անձ, ինչ եք ասում, նա ընդունակ էր նման բաների։ Ոչ, քանի որ ես տեսնում ինչքան է ինքիրա կողմից հանե, տղե, ասե, արեք։ Նամակները դպրոցականների որտեղ չէին հասել։ Դա է, հենց միայն դա, որ մեր բերան փակում ամեն չեն կարող ոչ մի արդարացում գտնել։ Դպրոցներում, որոնց անունները երևացին ազգային անվտանգության ծառայության տեսանյութում, արդեն կռահել էին, որ աշակերտների հավաքած օգնությունը տեղ չի հասել, նախորդային իրավապահներն այցելել են ուսումնական հաստատություններ, հետաքրքրվել կոնկրետ ում միջոցով են զինվորներին ուղարկել սննդամթերքն ու հագուստը։ Մի դեպքում պարզվում է պաշտպանության նախարարությունից են եկել տարել։ Քարորիա պատերազմի հաջորդող օրերին դպրոցի մանկավարժական կոլեկտիվի եւ աշխատակիցների առաջարկությամբ ով ինչքան կարող էր դրամ հավաքեցինք 200,000-ի սահմանում եւ աշխատակիցներից մի քանիսը գնացին, գնումներ կատարեցին, հիգիենայի պարագաներ, սնունդ, ծխախոտ, ներքնազգեստ եւ այլն գնեցին, բերեցին 10 արկղերի մեջ դասավորեցինք, արկղերի վրա գրելով յուրաքանչյուրի պարունակությունը, արդեն չեմ հիշում ինչպես պաշտպանության նախարարության աշխատակցի հետ երևի պայմանավորվածություն ենք ունեցել, որովհետև այդ օրերին տարերային օրերն էր բարեգործությունը կատարվում, պաշտպանության նախարարության աշխատակիցը Զինուշ հաղորդման օպերատորի հետ եկել է մեր դպրոց եւ դպրոցում մենք հանձնել ենք իրենց, տեղադրել են մեքենայի մեջ եւ տարել են այդ 10 արկղը։ Հետաքրքիր է, որ փոխանցել եք պաշտպանության նախարարության աշխատակցին։ Երկրապահ չի եղել, հաստատ եմ ասում, որովհետեւ ներկայացել են պաշտպանության նախարարությունից որպես։ Եվ այսօր էլ ուզում եմ հավատամ, որ պաշտպանության նախարարությունը այնուամենայնիվ մեր արկղերը ուղարկել է թե ճանապարհին, ինչպես է ուղղությունը փոխվել, այդա չեմ կարող հասկանալ։ Ես հիշում եմ, որ ապրիլյան քարորիա պատերազմի ժամանակ, երբ մենք իմացանք, որ պատերազմ է սկսվում, մենք ցանկանում էինք ամեն ձևի օգնել զինվորներին։ Եվ ես ցանկացա նամակով զինվորին հուսադրել, որ նա այդ պատերազմը կունենա բարի ավարտ եւ նա կկարողանա հաղթահարել ամեն ինչ։ Ես այդ վիդեոներից մեկը նայեցի եւ տեսա, որ այնտեղ իմ նամակն էր Նվեր Սաֆարյանի անվան դպրոցում։ Այնտեղ ես տեսա նաեւ իմ դասարանցիների նամակները։ Սկզբում ես մտածեցի, որ այդ նամակները հասել են տեղ, բայց հետո որ կրկին նայեցի այդ լուրերը, ես հասկացա, որ այդ նամակները չեն հասել իրենց նշանակետին եւ շատ հուսահատվեցի։ Տխրեցիք։ Հա։
Էլի կգրես։ Հա, էլի կգրեմ։ Բայց այս անգամ ավելի ճիշտ ձևերով կհետևեմ, որ նամակը հասնի նշանակետին։ Երբ երեք ես հեռուստացով արկղերի մեջ հայտնաբերեցի մեր դպրոցի արկղը, հուզմունքը զսպել չէի կարողանում, մի ժամի չափ լաց եմ եղել ու իմ էջում անմիջապես կիսվեցի 2016 թվականի ապրիլ-մայիսներին մեր կատարած աշխատանքների նկարներով, որովհետև հիմա ձեզ այստեղ ցույց տամ։ Սրանք զինվորներին, մեր աշակերտների, իմ դասական դասարանի աշակերտներն են, 5-րդ դասարանում են, այսօր 7-րդ դասարանում են սովորում, մայիսի 8-ին արված նկարներ են, ապրիլի վերջից մինչև մայիսի առաջին 10-օրինակն ընկած ժամանակահատվածում դպրոցից կապես եռուզեռի մեջ էր, աշխատում էին, հավաքում, կազմակերպում այս աշխատանքները, այստեղ դուք կտեսնեք, թե ինչ մեծ սիրով, ով ինչ կարողացել էր, ինչքան կարողացել էր, բերել էին դպրոց, բանից պարզվում է, որ երկրում կան իրենց գեներալ հռչակած մարդիկ, որոնք կարող են ուտել սոցիալապես անապահով ապրող ընտանիքների կոպեկներով հավաքած մթերքը եւ որ սարսափելի է մարդկության բանականության մեջ չտեղավորվող փաստ զինվորի բաժինը, այն զինվորի, որ այդ նույն գեներալին օրը գիշեր պահում հսկում է։ Արկղերի քանակը մոտ 25-ից ավել արկղեր է եղել։ Բացի դրանից անվադողեր ծնող ունեինք, որ մեկ ավտո էլ անվադողեր է բերել ու ուղարկել ենք։ Սկզբնական շրջանում մենք փաթեթավորեցինք, վերջացրեցինք, արկղերը մնաց դպրոցի մուտքի մոտ։ Մեր մոտ 3 օր, մի քանի օր մնացել է այդպես անհանգստացած, ասում ենք, չէ, որ այդտեղ վեչենիները, թխվածքները, որը կփչանա էլի ծանրությունից։ Շուտ անենք, որ այդ պուրակը պիտի հասցնենք, որտեղ հասներ, բայց չգիտես ինչի ձգձգվում էր այդ ամեն ինչը, հետո միամիտ եկել ենք ու տեսել ենք մեքենայա կանգնած երկրապաներից ու այդ փաթեթները մեր երեխաների հավաքած իրանք տանում են։ Աշակերտ ունենք, որ նույնիսկ ոտաբոբիկ է դասի գալիս, այսպես ասեմ, բայց այդ երեխեն անշահախնդիր իր բերանից կտրելով բերել է, ասենք, որպեսզի օգնի, քանի որ իրանք գիտեին, որ մեր աշակերտները, ովքեր սովորել են այդ պահի դրությամբ սահմանին կանգնած, իրանց կյանքն են զոհում։ Ու իրոք ես շատ ցավ ապրեցի, որ տեսա այդ երեխեքի բերածը ոնց կարելի է ուտել։ Մանվել Գրիգորյանի 8 զավակներից մեկը դատավոր է, մյուսը Կարեն Գրիգորյանը Էջմիածնի քաղաքապետը։ Դեռ 3 նա պնդում էր, որ հրաժարականի հիմքեր չկան, ինքն ընտրված քաղաքապետ է։ Ուշ գիշերին, սակայն ամենայն հավանականությամբ հեռուստացույցով տեսնելով սեփական տան պարունակությունը, Կարեն Գրիգորյանը հրաժարական տվեց առանց որևէ բացատրության։ Մեր ազգի շատ վատ անօթալի բան եղավ։ Ես ցավում եմ, որ նման մենք ազգի մեջ մարդ ունենք։ Լավ կլներ, որ տենց բան չլներ։ Ագահությունը աշխարհը քանդեց։ Մենք հայ ենք, ումից ես դու տարել, Մանվել, ումից, մեկը իմ թոռորն է ծառայության մեջ։ Բա դու իմ երեխու խզմաթը բերես տաս քո արջին, հա? Իմ երեխեն սոված մնա, երեխես անդադաս մեր տատի, ինձ մենակ քո ձեռի սարկած մածունով գաթայից ուղարկի, որ մի քիչ քաղցր լինի, բա մեղքը չի իմ երեխեն, ես քորանալով երեխայի մեծացնում տալիս եմ, որ սահման պահի, ինքը տանի տա իր արջերին, որքանով է ճիշտ, Կարենը վատ տղա չէր, բայց պիստոլետը քներակին պահած ինքը ապրել է, վատ տղա չի եղել, իր հայրը, ամեն ինչ իր հայրն էր ղեկավարում, ինքը չէր կարողանում։ Տնտեսաբանական այգուց տեղյակ էի, զենքից տեղյակ էինք, որ ասեն կրված մարդա գուցե եւ ունենա, բայց ինչ որ յուրացրել է զինվորի պայոկը տեղյակ չէինք։ Ասիչյան։ Ու նույնիսկ շատ սրտի ցավով, արցունքով եմ ասում, որովհետև իմ երեխեն էլ Ղարաբաղում ծառայել է, քվորս տղեն քարորիա պատերազմի մասնակից է, նույնիսկ սարսափում է մտածելուց, որ մեր ուղարկածը տեղ չի ասել։ Այսքան բան, նույնիսկ արցունքով։ Ու ցավում եմ, որ մենք իրան հարգել ենք ազգի հերոս, ճանաչել ենք ազգի հերոս, այսօր չգիտեմ ինչ պիտակավորում տանք։ Ուղղակի ամաչում եմ, որ Էջմիածնում իր այդ ապրել եմ, այդքան բան։ Սպասելի էր ձեզ համար այդ ունեցած։ Ոչ, ես իրան հարգում եմ որպես գեներալ, ազատամարտիկ։ Ես ուղղակի ապշած եմ, իրոք։ Երեկվանից տեղս չեմ գտնում։ Քթերից գա։
Մինչև հիմա կարողացել եք ազատ արտահայտվել Չէ, ժողովուրդը ազատ չի արտահայտվել, դուք կարաք բոլորին հարցնել։ Իրենք դաժան չեն եկել փողոցները, ոչ երեխեքը, ոչ ինչ երեխաների, ոչ ընտանիքների հետ։ Այսօր ժողովուրդը նոր կյանքով նոր էշմեսնում է ապրում։ Հարցրեք բոլորին։ Դες համար սպասելի էր, որ գեներալը այդքան ահռելի ունեցվածք ունի։ Գիտեին այդ մասին, ես չի որ չգիտեին։ Գիտեին եւ չէին բարձրաձայնում։ Ով դուխ ուներ։ Ով կարող հելներ ամենին ասել գիտես ինչ այսքան բաներ ունես, բա ու դուք քեզ այդքան բաներ։ Ինչ տեղի կունենար, եթե ասեին։ Դե չեմ կարող ասեմ ինչ տեղի կունենալ, բայց դա որ սաղսը գիտենք էլի, որ մի քիչ տենց քաղաքը բռի մեջ է բանում։ Ես շատ հուզված եմ, շատ խորը բան կարայի ասել, ուղղակի հիմա sense չէ, ուղղակի ամոթ Իրան։ Իրան, ես չգիտեմ, Իրան մենակ դատելը քիչ է։ Ինքը ոնց պիտի անի, ոնց սրա տակից ինքը կարա դուրս գա, ես չեմ կարող ասել։ Ուրախ եք, որ հրաժարական տվեց։ Անհարմար է, զգում հրաժարական ա տվել, ճիշտ է, ամոթից կասում։ 20 տարի մենք սպասում ենք այս օրվանը։ Ու կատարվեց, բայց դա շատ քիչ է։ Պետք է հիմքից են արմատներից շպրտեն։ Զինվորականի հացը վերցնի։ Ես համապատասխան բան չեմ գտնում, բառ չեմ գտնում ասելու։ Ուղղակի ոչ թե սարսափելի, այլ զարհուրելի է։ Նման բան չէր կարելի։ Այս քաղաքից եք սպասելի էր, որ նման ունեցվածք ունի։ Չէ, գիտեինք, որ ունեցվածք ունի, գիտեինք, որ ինչեր է անում, ինչեր է արել, բայց որ ինքը իզորու էր, իր զինվորի հացը բերել տալ իր գազաններ։ Երևանի կենթանաբանական այգու անձնակազմն ուղևորվում է Էջմիածին, Մանվել Գրիգորյանի տանը հայտնաբերված կենթանիներին մասնագիտական հնարավոր բուժօգնություն ցուցաբերելու և Երևանի կենթանաբանական այգի տեղափոխելու նպատակահարմարությունը պարզելու։ Որ ապրիլյան քարորյա պատերազմի մասնակից զինվորների համար նախատեսված սնունդը Մանվել Գրիգորյանն օգտագործել է սեփական կենթանաբանական այգու կենթանիներին կերակրելու նպատակով։ Բրատ ջան, ինչ ես անում։ Նկարում եմ։ Ինչ է։ Տուշոնք է։ Աղջերին է, նկարնես ինչ անես աղբեր։ Ոչինչ։ Վրան գրած չի արջերին, վրան ուրիշ բան է գրած։ Այսօր ավելի վաղ մեր թղթակիցն այցելել է Էջմիածնում Մանվել Գրիգորյանի տուն։ Բարև ձեզ։ Սա չէ գեներալի տունը։ Ներսում ով կա, կկանչեք որևէ մեկին, կինը եթե տանն է։ Դուք պահակն եք, հա? Պահակն ես։ Խորհրդարան վերադառնանք, Ծառուկյան խմբակցության դիրքորոշումը իրենց գործընկերոջ Մանվել Գրիգորյանի շուրջ այս սկանդալային տեսանյութի մասին։ Ես ցնցված եմ, ես բառեր չեմ գտնում նկարագրելու, դա զարհուրելի է, ինչպես կարող է մարդը, ում տվել են Արցախի բարձրագույն պարգևը, Արցախի հերոսի կոչումը գողանալ զինվորի սնունդը, գողանալ ապրիլյան պատերազմում առաջնագծի համար նախատեսված տեխնիկան, շտապօգնության մեքենան, որը կարող էր և պետք է կյանքեր փրկել։ Ես կարծում եմ, որ այսքանից հետո Մանվել Գրիգորյանը որպես մարդ ապրելու իրավունք չունի։ Դա իմ հստակ գնահատականն է, որովհետև նա, ով կարող է 3-4 դասարանի երեխաների նամակները պղծել,
տաներ շպրտել իր արջերի դիմաց եւ զինվորի համար հատկացված չի վաճառվում մագնանշով նշմամբ սնունդով կերակրել իր զվարճանքի օբյեկտներին, արջերին, առյուծներին եւ հարակից այլ կենթանիներին, ես կարծում եմ նա ով իրեն համարում է զինվոր, իսկ ես դատելով իր այսպես խրոխտ հայտարարություններից ինքը մշտապես իրեն համարել է ոին, զինվոր, նման ոինը ըստ իս ուղղակի ապրելու բարոյական իրավունք չունի։ Ես բարեր չեմ գտնում արտահայտելու այդ շոկը եւ գիտեք ինչն է զարհուրելին, որ ես հասկացա, որ սա մի ընդամենը մեկ էպիզոդ է եւ հարյուրավոր առնվազն մի քանի 100 հոգի հանրապետական կլանից միանշանակ նույն կարգավիճակում են եւ ես չեմ բացառում, որ որի տունը մտնես, որի դղյակները մտնես, նույն մոտավորապես մի քիչ ավել, մի քիչ պակաս մենք նույն պատկերն ենք տենալու։ Այն որ առանց երկրի բարձրաստիճան իշխանության որևէ մեկը չէր կարող այդ ձևի թալանել պետությունը, դա փաստ է։ Եվ թողարկման ավարտին Գյումրու ավականին այսօր քվեարկությամբ Գյումրու պատվավոր քաղաքացու կոչումից զրկել է հրաժարական տված վարչապետ, երրորդ նախագահ, հանրապետականի ղեկավար Սերժ Սարգսյանին, նրա եղբայր հատուկ հանձնարարությունների գծով դեսպան Լևոն Սարգսյանին եւ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Գյումրու ավականին մերժել է միայն ազգային անվտանգության ծառայության նախկին ղեկավար Գորիկ Հակոբյանին հետմահու զրկել պատվավոր քաղաքացու կոչումից։ Այսքանը մեր լրատվական թողարկմանը, քիչ անց ժամը 18-ին Ազատության եթերը կշարունակի Newsroom-ը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։